Ծառուկյանը ստացել է առաջարկ վարչապետի։ Ես տեղյակ չեմ, Գանա ջան, տեղյակ չեմ անգերծորեն։ Պարոն Աբովյան, երեք վարչապետը զանգահարել է Էդմոն Մարուկյանին առաջարկել հանդիպել։ Զանգահարել ԲՀԿ-ին առաջարկվել է։ Ես տեղեկություն չունեմ։ Իսկ դուք ինչ եք ասում, պետք է հանդիպել։ Իմ կարծիքով ցանկացած ողջամիտ որոշում, որ կկայացվի քաղաքական ուժերի կողմից, կլինի հանգուցալուծում։ Ես ես պայն ուղակի չեմ կարող գնահատել քաղաքական ուժերի կարողությունները եւ ողջամիտ լուծումը որն է։ Եվ իրենց ամեն քաղաքական ուժ իրենը կորոշի։ Համենայն դեպս մեր քաղաքական ուժը միջև այս բաղը որոշում դեռևս չունի կայացրած։ Կայացնելու դեպքում կունենան քաղաքական հայտարարություն, համենայն դեպս թաքուն կամ առանց տեղեկ պահելու ոչ մի գործողություններ էլ չեն լինի։ Իսկ ուշագրի մասով, տեսեք, իշխող խմբակցությունը ունի 83 падգամավոր մեծամասնությունը։ Հիմա ասում է ստորագրեք, որ Թեկնածու չեք առաջադրի։ Մյուս կողմից էլ չի կարող արդյոք իր падգամավորներով նշանակել ընտրություններ։ Իհարկե կարող է։ Իրենք բացարձակ մեծամասնություն են, համանդրական մեծամասնություն են, ցանկացած հարց կամ նախագիծ ազգային ժողովում իրենց падգամավորների թվականակով կարող են լուծել։ Իմ կարծիքով իրենք կարող են ուշագիրս կնքել իրենց падգամավորների հետ, որպեսզի այլ թեկնածուներ չլինեն, եւ հանգիստ կարող են իրենց հարցը տանել առաջ։ Իսկ դուք ինչ եք կարծում, օրինակ Էդմոն Մարուկյանը ընդունել է վարչապետի հրավերը եւ գնում է հանդիպման, ինչ եք կարծում, ԲՀԿ-ն, որը մեծությամբ երկրորդ ուժն է, փողոցում Բաղրամյանում շարունակում է շուրջօրյա հանրահավաքները վարչապետի հրաժարականի պահանջով, պետք է գնա վարչապետի հետ հանդիպման, թե չէ։ Ես այս պահին, քանի որ որևիցե քննարկում դեռևս մեր մոտ չի եղել մեր ֆրակցիայում, մեր քաղաքական ուժի, ուղղակի չեմ կարող այդ հարցին պատասխանել, միչև քննարկում չլինի, երբ որ կլինի քննարկում, կասենք ցես։